Սիրելի հետևորդներ, բարևներ, բարևներ դաշտից։ Այսօր հատուկ եկել ենք սունկ հավաքելու, Զանգեր կոչվող հատվածն է, եւ լավ էլ ցուրտ է, ճիշտն ասած, դողցնելով ման են գալի հատուկ սնկի։ Այս տարածքները էլի անգիր գիտեմ, 10 մատիս պես, ու գնում ենք։ Հիմա այստեղ էլի մարդիկ կան, լավ մանդակ ա լինում, ստե ու ալագյազ, այս սիրուն ծաղիկները ալագյազի ծաղիկներն են։ Գոգնոց էլ եմ վերցրել, վեշավո էլ, մեշոկ էլ, բայց հիմնականը ինձ հետաքրքրում ա սունկը։ Քամոտ էլ եղանակ ա, սիրելի հետևորդներս։ Ոյ, իս ինչ քամի ա, քամու ձայնը չի թողի, որ լավ երևի լսվի։ Եվ գնում ենք, գնանք տեսնենք ուր ենք գնում։ Ամուսնուս հետ եմ, հարևաններով, այդպես էլի, ինչպես միշտ։ Հիմա իջնեմ, լավ ցուրտ ա, ին էլ ինչ ձևի ցուրտ ա։ Ահա, իջանք այս ներքևի հատվածը, սիրելի հետևորդներս, տոք ա, վերն էր քամի։ Ամենացուրտ վայրն ա, մի քիչ էլ որ մանավանդ եղանակը ամպած ա լինում, լավ ցուրտ ա լինում։ Հիմա գետին նայելով հիմնականը պետք է գնանք։ Սա էլ ալագյազն ա։ Քաշովի, էլի քաշովի բանջար ա։ Մի հատ քաշեմ, տեսեք, այսպես քաշում ենք, բայց սրա ժամանակը չունեմ։ Հիմնականը սունկն է, սունկ հավաքելու նպատակով։ Շատ-շատ եմ եկել։ Էլի մի քիչ ուշ ենք եկել, դաշտերում լիքը մարդ են։ Հիմա կմտածեն, կասենք հավաքել են, բայց ոչ, ամեն մարդ, սիրելիներս, իր ղսմաթը ունի, իր տեղ, իր ղսմաթը ունի։ Հիմա մերն ա, ման գանք տեսնենք ինչ կլինի, ոնց կլինի։ Գնում ենք, անցա շեփ էլ կա ստեղ։ Այս մասերում լավ մանդակ ա լինում։ Սունկը տենց ա, գլուխդ կախում ես ու քայլում, քայլում ես, քայլում, քայլում ես ու չես էլ գիտակցում, թե ուր հասար, ինչի հասար։ Մի հատ էս ջրային հրաշք դեղին ծաղիկներին նայեք, ջրի մեջ են սրանք հենց աճում, ջրաշուշաններ են։ Այս ջրոտ տարածքներից դուրս գամ, այ, հենց էստեղ էս հրաշք ջրաշուշաններին նայեք։ Հրաշք են, հրաշք, մեր բնությունը հրաշալի է, սիրելի հետևորդներս։ Ա Տեր Աստված, Աստծու անունը տալով գնում ենք։ Ինչ էլ ջուր ա ստե, ստե սովորական բոթասներով չես կարող գալ։ Ճպճպում է։ Տեսնես առաջի սունկը երբ կգտնեմ, ոնց կուրախանամ, ջրոտ մասից հելանք։ Խոտերը եթե մուգ են գծով, ուրեմն սնկերը այդ կողմի վրա են։ Հիմա ստեղ մի հատ սնկի երակ նկատեցի։ Մնաց թե մեջը լինի։ Ժողովուրդը կարող է քաղածել լինեն։ Չկա։ Չկա։ Լավ չի։ Այ։ Որ սնկի են գալի, պարտադիր պիտի դույլ վերցնենք, վեդրոյով գանք։ Հիմա ինչքան կքայլենք, ուր կգնանք։ Ստեղ էլ ա երակ, դատարկ ա։ Գոնե տաք լինի։ Օպլա։ Եթում ենք ու եթում, գնում ենք ու գնում։ Սունկ եղի, սունկ։ ուրենց ընկերը կամ չեն եղել, կամ էլ քաղել են։ Սենքի գծերը հեռվից հեռու երևում են, բայց դե ասա մեջը լինի, չկա։ Սենց գնանք։ Ահա, սիրելի հետևորդներս, երկարատև ման գալուց հետո հանդիպեցունք։ Ուրա, հեսա, էս մեկն էլ թարս ա աճել։ Սենց երակով գնանք հեսա։ Ուրեմն այստեղից եկել քաղել են, նոր էլ քաղել են։ Ու հեսա քաղել են, մնացածը չեն տեսել, չգիտեմ, էդ ինչ քաղողներ են եղել, չեն տեսել, բայց նոր են քաղել։ Ասա ինչ եք քաղել, որ լրիվ չէիք տենալու։ Էս էլ թարս ա աճել սունկը, բայց նոր դուրս եկած սնկեր են։ Հեսա, ասա չէիք տենում, չէիք տենում։ Սաղ էլ չտենայք։ Հույսեր կան, չէ։ Կարևորը տեսա, հույսեր կան, որ սունկը կա։ Էս տարի շատ առատ ա։ Չէ, էլի սունկ կա, լավ ա։ Փոքրիկներն են։ Քաղած տեղից այսքան քաղեցի ու ստեղ էլի երակ եմ նկատել, հես են, պուճուրիկ սնկեր են։ Ահա։ Էս պուճուրները ամենահամովներն են։ Կա, որ ման գանք, լավ էլ հանդիպի, կհանդիպի, կքաղենք։ Ճարում ենք, ուրեմն երակները կան։ Գնանք, հոպլա, հեսա։ Հեսա, պուճուրիկը, ու ստեղ էլ էս, այս փոսի մեջ։ Ահա։ Հեսա։ Սունկ ճարեցի։ Ինձ էլ զանգել են, ասում են՝ «Արի գնանք ուրիշ տեղ, սունկ չկա»։ Հիմա ես ինչ անեմ։ Լսեմ դրանց, հետեթամ, բա ստեղի էս լավ սնկերը ով քաղի, հլը ստե։ Ախ, կանգնած տեղները ուզում են սունկ քաղեն։ Արեմ, տի սունկն էլ քայլես, որ ճարես։ Ու հլը մի հատ նայեք, հեսա, սենց երակը էթում ա։ Ուր ա էթում, չգիտեմ, բայց գիտեմ, որ լավ սունկ եմ հեսա քաղում։ Հա, թող ինձ զանգեն, կանչեն, ես սունկ եմ քաղում։ Կողմի վրա էր ոնց որ տեսա էլի երակ։ Չէ, վերևի մասն էր, բայց ստեղ էլ ինչ որ մի բան նկատեցի։ Հա, հեսա, հեսա, հեռվից հեռու նկատեցի, որ կա։ Պարտադիր չի խոտ լինի, հենց էս քարերի մեջ ինձ աշկով արեցին։ Դե արի ու սրանց ասա, որ ստե լիքը սունկ կա։ Հələ ստե թաքնվել են ու ինձ կանչում են։ Հետևորդներս հետ եմ գնում, կանչեցին։ Չթողեցին գնայ այդ հիմնական տեղերը, բա որ մի քիչ էլ խորանայ, ինչքան սունկ կհավաքեի տեղից։ Լիքը մարդ կա դաշտերը, բայց ես իմ ղսմաթը գտա։ Հետևորդներս սնկի տեղը փոխեցինք, եկել ենք ուրիշ տեղ սնկի։ Ճիշտն ասած, բերել եմ իմ ուզած վայրերը ու չեմ էլ սխալվել։ Հեսա արդեն հենց նոր ենք եկել ու հանդիպեցի սնկերին։ Ահա։ Լավ կա։ Մենակ քաղող ա պետք, երևի որ էս սկիզբն ա ասենց կա, ուրեմն էլի լավ կլինի։ Խոտերի արանքները, իմ սիրունիկները թաքնվել են։ Ու արագ-արագ գնում ենք։ Այսօր որոշել ենք մի հատ լավ սունկ ուտենք, բաղադրատոմսը վերցրել ենք։ Ահա, սիրելի հետևորդներ, նորից սունկ ճարեցի։ Պուճուրիկներն են խոտերի տակ թաքնված։ Էս ինչ հավես ա, էս սունկ ճարելը։ Սենց իրա գծով գնում ենք։ Պուճուրները, սիրունները, սենց, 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 սենց գնանք, օ, լիքն են, մեծացան։ Էսի չէ, այստեղ, էս ինչ է սեն, պուճուրիկներ նոր ա լինում։ Էսա։ Աս պիտի չշտապես, մի հատ նորից հետ նայես։ Սիրելի հետևորդներս, քանի որ ուշ ենք եկել, երակները, ճիշտ ա, սունկը դուրս ա եկել, բայց կիսաքաղած ա, էն լավ չքաղած սնկերն ենք, որ չեն տեսել, դրանք ենք հավաքում, թե չէ, ընդհանուր ինքը սունկը դուրս ա եկել։ Էն որ վրիպումներ ա լինում, դրանք ենք հավաքում։ Ինչ է լավ նոր եղած սնկեր են։ Էլ տեսեք, ստեղից երեք հատ քաղել են։ Ոչինչ։ Հույսներս չկորցնենք։ Էլի երակ ա, տեսնենք ուր ա գնում, ինչ ա գնում։ Սիրելի հետևորդներս, ամբողջ դաշտերը մարդ ա, ու մենք էլ շատ ուշ ենք եկել, ժամը համարյա 2-ն ա, նոր ենք եկել, քաղած է, բայց դե ամեն մարդ, ոնց եմ ասում, իրա ղսմաթն ունի։ Ահա, էս մի երակը, տեսեք, ձեռք տված չի, խոտերի արանքից դուրս ա եկել։ Ահա, դե լավ ա։ Մարդ պիտի չկորցնի, սիրելի հետևորդներս։ Հույսով ապրենք։ Ով բոլոր սնկերը չեն տենում։ Ամեն մարդ մի տեղով ա քայլում, գնում։ Լինի, վեդրոս կլցվի։ Կլոր կֆռա։ Սիրելի հետևորդներս, այս սա է սնկի չքաղած երակը։ Մի հատ նայեք, էս սենց գնում ա, մաքրելով գնամ, համ էլ ցուցադրեմ։ Սենց, մի հատ էլ էստեղ նայեք, սենց գնում ա, հեսա, սենց, այսպես, սիրելի հետևորդներս, սենց, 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 ստերանք էլ չկա, վերջաց։ Պուճուրներն են, բայց մեծերը։ Սա մի երկու օրվա եղած սունկ ա, սիրելի հետևորդներս։ Ցանը չափ չկա։ Դրա համար մարդ պետք է հույսը չկորցնի, սիրելի հետևորդներս։ Ահա, այնքան քայլեցի, որ հանդիպեցի էս լիքը երակներին։ ինչ դուրս կգա, կգա, հետ էլ կքաղեմ։ Ճիշտը դա է։ Ստեղ որ տեղը չիմացար, կմոլորվես։ Իհարկե, ես էլ դաշտերը դե անգիր գիտեմ, սիրելի հետևորդներս, որ անգիր չիմանայի, սենց ռիսկով ման չէի գա։ Այստեղ ոնց որ թե երևաց, փայլեց։ Աշկերս ինձ չեն դավաճանում, սիրելիներս, ուզում էի այն կողմ գնայ ու այս ընկիկները հեռվից հեռու պսպղացին ինձ, երևաց։ Նաև սունկ հավաքելուն պետք է լավ տեսողություն ունենաս։ Նենց էլ անսամ թենել է հողի տակից։ Ոյ, հեսեն, ոյ, մամա ջան։ Ես է, սիրելի հետևորդներս, խոտերի մեջ մի քանի հատ, սենց, սենց, սենց։ Բա, սիրուններս, իմ պուպուշները հողից չեն ուզում դուրս գան։ Էս ինչ հաշիվ ա։ Հողից չեն ուզում։ Հողը շատ ա ծածկել։ Երևի սենց քաղեմ ու գնամ մեքենան, էս սունկերը դատարկեմ, դույլս կլցվի։ Շատ չխորանամ արդեն։ Ահա։ Շնորհակալություն։ Հետևորդներս, դուք պատկերացնում եք, թե ինչքան բարդ է, համ էս դաշտերը, սարերը ման գամ, համ էլ էս նկարահանումը, որ դուք էլ տեսնեք, ուրախանաք, վայելեք այս պահերը ինձ հետ միասին։ Լավ սունկ կա, իհարկե քաղած ա, էլի եմ ասում, բայց ղսմաթը մնում ա ղսմաթ։ Ուզում եմ գնամ ես մեքենայի մոտ, չէ՞ գնամ կլսվի։ Կոկնոց չեմ վերցել, որովհետև այս դաշտերում մենակ սունկ ա, սիրելի հետևորդներս, մենակ պիտի քայլես, ոտերի տակը նայես, որ սունկ ճարես ու կողմնորոշվես, մուգ խոտեր լինեն, գնաս դեպի այդ կողմը։ Էս աստեղ արդեն սնկի իզա երակա, մուգ ա, բայց դատարկ ա, ոչ թե քաղել են, դատարկ ա, չկա։ Դե ես այնտեղ ինչ որ մի բան փայլատակեց, սունկ երևաց։ Հա, տեսնենք հələ, թեղ քարեր, բա սունկ են, բայց քաղել լցրել են։ Քաղել են ու շուտվա հելացել ա։ Էսա սենց մի հատ մուգ կանաչ խոտեր տեսա, բայց դե որ ես տեսել եմ, ուրիշներն է տեսած կլինեն, բայց էլի մոտենում եմ նայեմ։ Մեկ է տեսար իմ բաժինը թողած լինե։ Չէ, չկա։ Ոչ թե քաղել են, այլ դատարկ էր։ Ուշադիր, ուշադիր, գալիս ենք երակի վրա։ Էսա, օй, ինչ ընտիր երակ ա, սիրելի հետ։ Դե Նազո ջան, քեզ համբերություն, մորալներս։ Հենակ որդնած չլինի։ Չէ։ Այ։ Օխ, սնկի հոտը։ Էս տարի սնկի տարի ա։ Մի հատ սեն, չէ, որդնած չի։ Երակի մուգ կողմը այսպես գնում ա։ Օй, հես են։ Հեսա մի քանի հատ։ Ինչ լավ մեծն ա։ Օխ։ Էս մասն էլ հարևան երակներ են։ Ոյ, ոյ, մամա ջան, էս ինչ լավն եմ տեսե, էս ինչ լավ երակ եմ տեսե։ Ոյ, սենց մեծ սնկ էր, սիրելի հետևորդներս։ Իհարկե, վեդրոս էլ եմ վերցում գնում։ Ոյ, հեսա, ինչ լավն են։ Ընկերներս չկան։ Ընկերներիս թողել եմ ներքևները։ Չգիտեմ, ամեն մեկը որ կողմ ա ման գալի։ Սունկ քաղելը այսպես ա։ Գլուխդ կախում ես ու գնում ես։ Ով որտեղ կգնա, ինչ կանի, կքաղի, էդի իրա գործն ա։ Բայց էս մեծ սնկերը մենակ որդնած չլինեն։ Այսօր ջեռոցում ենք դնելու։ Ոյ, ինչ լավն են։ Ու ուտենք։ Ահա, ստեղ էլի կա։ Ոնց չէ, իհարկե որ կա։ Էսքան հավաքել եմ, մեծ-մեծ հավեսին սնկեր։ Էլի ոնց չլինի, կճարեմ։ Պիտի երկու դույլ վերցրած լինեի։ Ուղղակի երկու դույլով արդեն չեմ կարա նկարեմ ձեռքերս։ Գոնե մի ձեռքս պիտի ազատ լինի։ Օֆտոներ կան դաշտերում։ Սիրելի հետևորդներս, որ այս դեպքում ոչ թե գելու գազանից պիտի վախենաս, այլ մարդկանցից։ Բա, այդ տարբերակն ա հիմա դաշտերում տիրում։ Մարդուց պիտի վախենաս։ Ստերոնք էլ կլինի։ Այ, ծանր ա վեդրոս ու պատկերացնում եք, այսենց ամբողջ դաշտերը էս ծանր դույլը ման ես տալի։ Ինչ անես բա, էդ ա սունկ հավաքելը։ Երակ ա սնկի, բայց դե քաղել են։ Հեսա կնայեմ, էն կողմի վրա մի բան փայլեց, սունկ տեսա։ Վայ, իմ աչքերը, վայ, իմ աչքերը։ Այ, հեսա, մի հատիկ ա ոնց որ։ Ահա։ Բայց ինչ էլ լավն ա, հեռվից հեռու պսպղում ա սունկը։ Երկու, էսի, մեկ, էսի, երկու, էս պուճուրը երեք։ Առայժմ երեք հատ վերցնելով գալիս եմ քաղելու, թաքնվածներին հանում եմ։ Սրանք նոր հելած սնկեր են ու շատ լավն են։ Պուճուրիկ սիրուն։ Սենց, սենց չեն կորցնում տեղը։ Էսեն, համովները, համովները։ Աստե ինչքան կա։ Բա, հիմա զանգեմ Հրանդին, ինքը որտե կլինի։ Պահ ա լինում, որ էս դաշտերը կապ չի լինում, անհասանելի ա լինում։ Կապը հասանելի չի լինում։ Շատ դույլ կուզի, Նազոն էլ դույլ չունի։ Գնում եմ ճանապարհին, ավտոյին, որ սունկս դատարկեմ ու իմ հետի ընկերներն էլ ոնց որ չեն քաղել։ Ասա էս անդար տեղը մարդ էլ սունկ չքաղի։ Բա էս ոնց եմ ճարում։ Հա։ Ես էլ մոտիկ տեղերից։ Սենց բախտի գնում եմ մեքենա ու կլինի կքաղեմ։ Սիրելի հետևորդներս, սենց են եկել, հենա ֆռֆռում են այտենց, էս էլ ճանապարհը ու գնում եմ դեպի մեքենա ու տեսեք, որ էս մոտիկ տեղերն էլ իրանք չեն տեսել, ահա, էլ էստեղ ուր ա գնում էս սնկի գիծը, չեն տեսել էլի, սենց եկել են իրանց համար, ահա, լեն կողմներն է երակ կա։ Նազոն մեղավոր ա։ Ոչ։ Նազոն տեղերը, հա, գիտեմ տեղերը, բայց դե սունկը պիտի բան գաս, չէ, որ գտնես։ Մոտիկ տեղեր էլ ա։ Ես իրանց ուղղությունը ցույց տվեցի, ասեցի՝ սենց գնացեք։ Հելան գնացին ճանապարհի բերանը ու սունկ են ուզում գտնեն։ Չեն ուզում քայլեն մի խոսքով։ Խնդիրը դա է։ Չեն ուզում քայլեն։ Սիրելի հետևորդներս ուզում են, որ սունկը գա իրենց մոտ։ Այդ տարբերակն են նախընտրում։ Իհαφի այդ Սեպոն մարինատ եմ արել, լիքը տան գործեր ու նոր եկել ենք սնկի։ Էս էլ իմ սիրուն սնկիկները, հրաշքները։ Չթափվի։ Մարդ պիտի ղսմաթ ունենա, ուռուզի, ուռուզի։ Իզիր համովներ են։ Էլ չկանչեմ, դույլը դատարկ ա, իմ սնկերը տամ, լցնեմ իրա դույլը, որ տանի։ Սենց ես չեմ կարա գնամ, կթափեմ։ Ստեղ էլ երակներ կան։ Հեսա նայեմ, թող մնա։ Պեդրոյի դարդից թողի եկա, լիքը սնկեր կան։ Արի կիսի։ Անկար, որը թողել էին, լավ կար։ Կիսի, կիսի լիցը տե, թող չթափի։ Բան ա, այն քարափի մոտ երկու ավտո կան։ Բայց պետք է եթաս այտենց իջնես դեպի այն ձորի բլրի վերանը, այն կանաչ տեղերը, կեթան իրանք։ Հա՞։ Չէ, որ ասես չկա, սուտ ա, լիքն ա։ Իրանք քաղել են։ Հələ թող կտենը։ Քայլել ու քայլել։ Ինչ հավեսին սխտորուկ կա տե։ Օ, վարած ա է արտը։ Կարելի ա մինչև ավտոն բերելը քաղել։ Էս ինչ լավ սխտորուկներ են։ Սիրելի հետևորդներս, մինչև ավտոն մոտեցնեն, ես ստեղ տեսեք ինչ ընտիր ավելուկ ու սխտորուկ եմ քաղել, որ սենց դալար լավ սխտորուկ տեսած չկաք, հաստ, դալար, բա ավելուկները։ Էս արտը վարած արտ ա, անցած տարի վարել են, ինչ որ բան են ցանել, այս տարի հենա տեսեք ինչ ընտիր է, այս հենց ամբողջությամբ ինքը բան է, ամբողջությամբ սխտորուկ է։ Ես էլ փորձում եմ արագ քաղեմ։ Մինչև ավտոն կմոտեցնի, այս պահին ես ինչ էլ քաղեմ, քյար ա, թթուն, սրա թթուն վերջն է այս սխտորուկի։ Ու ասեմ, որ հազվադեպ ա սենց լավերը պատահում։ Էն էլ անցած տարի, որ վարած արտ ա եղել, դրա հաշվին։ Լավն են։ Դոլոր, հաստ ու ճռճռան։ Գործերս լավ է երգում։ Միշքան հնարավորինս արագ քաղել, որ ավտոն եկավ, պտի ստե էլ չեմ, որ ավտոն եկավ, ստե չեմ մնալու, գնալու եմ։ Ոյ, արագություն, արագություն, էն կողմի վրա գնանք։ Մի եկա ու կանգնա կողքը, կանգնա գլխին։ Իրոք չէի իմանում։ Դաշտից ինչ էլ տանենք, ուտվում ա, համեղ ա, համով ա։ Էս սեզոնին դաշտ սիրող մարդիկ շուրջ բոլորը դաշտերն են։ Դեստե սենց սխտորուկ ցեխոտ է, բայց դե կլվանամ։ Ես գնամ, սիրելի հետևորդներս, ինչ էլ քաղեցի, լավ ա հասցրեցի, մեքենան չգա սպասի։ Ինքան է շոգը, ահա որ շոգ, մի քիչ է որ արագ քաղեցի, вообще շոքեցի։ Այս սարը բարձրանամ ու ճանապարհն ա։ Ես ինչ անեմ։ Սիրելի հետևորդներ, ես նորից լիքը սունկիկներ ճարեցի ու նոր ելած են այստեղի սնկերը, որովհետև այս մասում հազվագյուտ մարդիկ են գալի։ Ես էլ էս դաշտերը անգիր գիտեմ, ներքևից ա բերեցի ստե։ Ստեղի սնկերը, սիրելի հետևորդներս, այս տարի ոնց որ թե անվերջանալի կլինեն։ Շատ կա։ Սիրելի հետևորդներ, այս տարի շատ սունկ կա։ Մեկ ակնթարթում էլի ահագին երկու դույլ հավաքեցինք։ Սիրելի հետևորդներս, որ ման գանք, էլի լիքը կճարենք։ Այս տարի սնկի տարի ա, առատ։ Դաշտերն էլ այնքան մարդ կան, այնքան շատ մարդ, բայց մենք մեր բաժին սունկը, մանավանդ ես, գտել եմ։ Շատ-շատ։ Երկու լավ դույլ սունկ եմ հավաքել։ Հրանն էլ երկու, ելավ չորս, հա, Հրան։ Լիքը սունկ, այսօր մենյուն սունկ ա։ Իրիկվա պոչին արևն է դուրս եկավ։ Արևը այս մասերով չեմ եկել, մի հատ նայենք։ Այս դաշտերը օծ տեսել ես, Հրան։ Ես էլ չեմ տեսել, այսքան ժամանակ ստե օծ չեմ տեսել ես։ Կլինի, բայց երևի էս սեզոնին չկա, չգիտեմ։ Նես չի որ ցուրտ դաշտեր ա։ Հետաքրքիր է, բայց դե չկա օծ, չեմ տեսել։ Իսկ դե ելակ ա վայրի աճում այս մասերը։ Վայրի ելակը, մորին։ Կարպի ծերին մորի, է, տենց մի հատ երգ կար, չէ՞։ Հիշում եմ երեխա ժամանակ թրենդային երգ էր, մեծերն էլ երգում էին։ Ով է։ Հա։ Այ սիրելի հետևորդներ, եղանակը ամպեց, չորս կողմը ամպ, և մենք էլ հաջողությամբ մեր սունկը քաղեցինք։ Հրանտ, այն վեդրոնը բեր ներսը դնենք։ Ավեսին ա, բայց այս արանքն էլ լավ մանդիկ ա ալնում, այս սենց եփում են, էլի սունկ, մանդակ, բայց բազարչայի հետ այս սնկի պես չի լինի, էս ինչի սենց է, լավ։ Հիմա անձրևը տվեց, բոլորն էլ դաշտերից փախան։ Լավ հասցրեցինք։ Հենց եկանք ավտոն ու անձրևը սկսվեց։ Բա ինչ օլոր-մոլոր ա ձունը, 3 ա։ 3, ոնց որ 3 գրած լինեն ձնով, օլոր-մոլոր, հետաքրքիր ա։ Հələ ինչ ամպեր են, ու Քյոշպեկի վրա։ Հետևորդներս, այսքան սխտորուկ եմ բերել, աշկս լուս, աշկս լույս, բայց մի հատ նայեք ինչ սխտորուկներ են, էլի։ Ես սրանք հեսա մաքրում եմ ու թթու դնեմ։ Սնկերն է տարանք դուրս, հեսա գնամ դրսում նկարեմ։ Լե սխտորուկների հաստությունը։ Ավելուկ էլ կա, բոլորը պիտի մաքրեմ։ Մաքրելը մի հատ ցույց եմ տալի, թե ոնց է մաքրելու ու վերջ։ Օրինակ, էս սխտորուկն ա, ահա, սենց, էս կողքի մի տերևը քաշում ես, տեսեք, մաքրվում ա, հետո ինչ ենք անում, հետո այսպես էս ցեխը կտրում ենք, մի հատ նայեք, ինչ թթու ա լինելու էս սխտորուկից, էս մասը մի փոքր կտրում, այ սենց էլ դնելու եմ։ Մի քանի հատը մաքրել եմ։ Ավեսին թթու ա լինում, համով թթու ա լինում։ Դալար իսկական վախտն ա։ Սենց ես անում, ինքը չի ջարդվում, ճկվում ա, ուրեմն դալար։ Էս ոնց որ հատուկ իմ համար ցանած լինեին, վարած լինեին այդ արտում։ Սունկն էլ դուրսն ա, գնամ պատշգամբում նկարեմ։ Որ վաղը ես դրեցինք պատշգամբ, որ վաղը գամ գործից լվանամ։ Ահա, մի քիչ արդեն վերցրել ենք, տեղ եմ ուղարկել, էսյան, էյան, բայց ահագին հավաքել ենք, շատ սունկ կար, սիրելի հետևորդներս, շատ, շատ սունկը այս տարի շատ է։ Կապույտ ոտ սունկն է։ Էլ ալարեցի բերեմ ներսը։ Ահա, սա էլ գեղեցիկ վայքը մեր գիշերով, սա էլ գիշերային վայքը գեղեցիկ, լույսերով, շենքերը, լուսնյակը չկա, սիրելի հետևորդներս, այսպես։ Հա։ Պետք է վաղը գամ, լվանամ, փոքրիկները առանձին, մեծերը առանձին, այդպես ու վայելենք։ Բոլորիդ ասում եմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, դուք էլ գնացեք, հավաքեք բնության բարիքներից ու օգտվեք։ Ես հələ սենց դալար վաղ չէր հանդիպել սխտորուկը ինձ։ Փոքր։ Հետո լավն ա, վարած էր, նախանցած տարվա վարած արտի էր։ Սիրելի հետևորդներ, սխտորուկն եմ մաքրում, որ թթու դնեմ։ Շատ համեղ թթու ա լինում։ Հավեսին, սիրուն, մաքուր, մաքրում ենք այսպես։ Նաև սխտորուկը կարող եմ նույն սեպոյի ձևով մարինացնել, կամ էլ դնում եմ թարմը, այս պահին ուտում ենք համեղ։ Դաշտից ինչ հավաքում ես, այդ պահին ուրախանում ես, բայց բերում ես տունը, նույն այդ ինչքան կզվել, քաղել, հավաքել ես, այդքան էլ նորից վերցնում ու մաքրում, տիրապտում ես։ Մենակ քաղելը չի, էլի եմ ասել, պետք է կարողանաս մշակես, պահածոյացնես, չորացնես, մաքրես, հուսես, որ տանջանքդ իզուր տեղը չգնա, չանցնի։ Սա էլ տան աշխատանքն է։ Սիրելի հետևորդներս, ահա մաքրեցի սխտորուկն էլ, մաքուր տեղը տեղին պսպղում է։ Սա էլ սպիտակ բանջարն է, հուսեցի և մի փոքրիկ գյալ եղավ, հուսք եղավ, կախեմ, որ չորանա։ Հուսելու ընթացքը չեմ ցուցադրել, ահա։ Սիրուն ա, չէ՞, սպիտակ բանջար։ Ցողունների սպիտակության պատճառով է կոչվել սպիտակ բանջար, սֆտկուն։